Աստված, երբ որ ստեղծեց ընտանիքը, նա իմաստ, նշանակություն դրեց։ Նա հենց այսպես էր ստեղծել, որ այդ ընտանիքը պետքա լինի երջանկության վայր, պետքա լինի օրհնության հովիտ բոլոր նրանց համար, ովքեր որ պիտի ծնունդ առնեին, ձևավորվեին այդ ընտանիքում։ Գիտես, երբ որ հեղինակը մի բան ստեղծում է, նա ինչ որ իմաստ, նշանակություն է տալիս իր ստեղծածին, խորհուրդ է հաղորդում դրան, այո։ Ընտանիքը նախատեսված Աստծո մտահղացումն էր այդպեսին, որ այնտեղ ամեն մեկը սիրված լինի, այնտեղ ամեն մեկը գնահատված լինի, պահանջված լինի, հարգված լինի, նաև իր տաղանդներով ու կարողություններով ռեալիզացված լինի ընտանիքում։ Գիտեք, ամեն մեկը կարողանա իրան պաշտպանված եւ ապահով զգա։ Բայց թե ինչպես հետո մենք կկիրառենք, կգործածենք այդ նվերը, ինչի կվերածենք, դա արդեն մեր ամեն մեկիս անձնական պատասխանատվությունն է։ Մարդը կարող է կամ այն դժոխքի վերածել, բայց կարող է նաև եդեմական պարտեզի վերածել։ Կարա իր դրախտավայրին վերածել, այն պարտեզին, որտեղ այդ ընտանիքի անդամները, որ ոտք են դնում, այնտեղ զգան այդ երջանկությունը, այդ ուրախությունը իրար ծառայելը, իրար բարձրացնելը, իրար համար հոգ տանելն ու քաջալերելը։